Լավ էլի, Անո, վերջացրու։ Լավ ընկեր, վատ ընկեր չկա։ Եկել ենք, փոխանակ հաց ուտես, մի քիչ ասես, խոսենք, ինչ ես քեզ թազա հարսի պես պահում։ Ասեցինք ուզող ունես, պիտի նշանվես, բայց նենց էլ չի որ էլի թազա հարս ես։ Հələ վեկալեք, վեկալեք բաժակները։ Բայց ինչ ամոթալու բան կա, երեխեք, մի հատ կասեք իմանամ։ Դու սուս ա, աղջի։ Ավելի լավ ա, հələ ձուկը կերտես, ինչ համով ա։ Հələ Ժորիկ ջան, դու ասա, մի հատ տեսնեմ։ Ինչ ամոթալի բան կա այնտեղ, որ իմ խնամիս, որ Անոյին առաջարկություն արև, ընդունի Անոն իր առաջարկը, սիրելու մեջ ամոթ բան կա։ Ժորիկ ջան, ես չէի ուզում։ Անոն բերանս բացել տվեց, եկել ենք ռեստորան, փոխանակ ասի, խոսա, ուրախանա, հելենք մի հատ պարենք։ Զոռով, զոռով խոսացնում ա ինձ։ Լավ էլի, Անո։ Երեխեդ արդեն մեծ աղջիկ ա։ Նեղությունը ո՞րն ա, գոնե տենց հանգիստ կլնենք, կխոսենք, կխոսանք մի հատ, քոչարի կպարենք իրար հետ։ Հանգիստ կուրախանանք։ Նկարվում ա։ Դե հա, աշխատում ա։ Հա, մոռացել էի, որ իրա աշխատելն է, նկարվելն ա։